ակցիան ձեռնարկել միայն մի պատճառով, միայն եւ միայն մի պատճառով։ Սիմոն ջան, մի խաչի, Սիմոն ջան, մի խաչի։ Լավ, ժողովուրդ լավ էլի։ Ժողովուրդ։ Հա։ Խնդրում եմ, ցածվասեն գերեզմանը։ Իրանից հեռու բայ։ Մեզ, մեզ, մեզ։ Շատ իջաս։ Լավ, մենք այս ակցիան արել ենք միայն ու միայն մի պատճառով։ Երկար տարիներ շարունակ Երևանի պետական համասարանը վերածվել հանրապետական ընտրակաշարար մաֆիոս խմբավորման որչի եւ ԵՊՀ խորհրդի նախագահ հանդիսացող Սերժ Սարգսյանը այս ինստիտուտը, այս պետական եւ ազգային կառույցը օգտագործում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, երեխաներին, պատանիներին, նոր կյանք մտնող ուսանողներին ստրկացնելու համար։ Եվ մենք այստեղ մտել ենք ի նշանավորում են այն բանի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատագրման ժամը եկել է, եւ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ազատագրելու ենք Սերժա հանրապետական ստրկությունից։ Եվ մենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ ենք անում 18:30-ին լինել ազատության հրապարակում։ Եվ մենք բոլոր ուսանողներին կոչ ենք անում ժամը 18:30-ին լինել ազատության հրապարակում։ Եվ մենք նրանց ասում ենք, սիրելի հայրենակից, արի ազատության հրապարակ եւ տեր կանգնիր քո իրավունքին։ Արի ազատության հրապարակ եւ տեր կանգնիր քեզ պատկանող իշխանությանը։ Արի ազատության հրապարակ եւ տեր կանգնիր քո հայրենիքին։ Եվ ուրեմն, քայլ արա մերժիր Սերժին։ Քայլ արա մերժիր Սերժին։ Քայլ արա մերժիր Սերժին։ Քայլ արա